Ուրեմն, ում էի դիմել այս անձնագրիս հարցով, որ հնչեցնի, բարձրաձայնի։ Ну, ով, ասենք, ինչ-որ չափ քիչ թե շատ հետևորդներ ունի, ում ձայնը լսվում է, ես չեմ ասում, լսում են։ Հիշեցի այսօր այն Ղախպա Տիգրան Ուրիխանյանը, որը փախուստի մեջ է գտնվում, ինձ նման, բայց Ղախպեն չի օգնում ինձ, էլի։ Այս սրի հետո այն սրի այն սատանա լեզու են բես են պոռնիկ Անժո, այդ հայելի ակումբի Viber-ով բան արեց, այն բոզի աղջիկը մերժեց։ Ես քո Քոչարյանիդ մայրիկը, ես քո լրտես, սատանեն է, ուրիշ ոնց ա խոսում, մտամ ինքը դրա տղեն էլ փախած Ֆրանսիա, բա ինքը Քոչարյանում, բալա, գնայի Ղարաբաղ զոհվեին։ Հա, սրիկ, սատանիստ են այդ սուկը։ Իմ մոտ այն տպավորությունն ա, որ բանը, դրանց Քոչարյանն ա կարգադրի։ Ես դրան, արա ես մի հատ, արա մի հատ վիրտուալ մի հատ պատկերացրեք, ես վարչապետ եմ, ու այդ Նիկոլին, Քոչարյանի, Սերժիկին կապում եմ բանի հրապարակում, Հանրապետության հրապարակում, եւ օրինական, այդ ղախպա դատավորները, ովքեր այսքան տարիների ընթացքում այդքան անարդար որոշումներ են արել, նաև իմ նկատմամբ նրանք որոշում են ընդունում թղթով։ Իրանց վառում ենք, վառում, բառիս բուն իմաստով, դժոխքի ապրանքների։ Հա։ Այն քթին է, այն քիթ են, լաշեձինը ֆիզիոնոմիա է, մի հատ բան կա դրանց, ոնց էր, որ մեքենայի մեջ խոսում է, բլոգ ա վարում, դրանց բանը, փաստաբանն ա, ով այն, քիթ են, ջարդած են։ Դրան էի դիմե, Viber-ով խապ, հա, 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 մերժեց Ղախպեն։ Հասկա, որտեվ այդ սատանու ճամբարից է, էլի։ Այդ Քոչարյանի Ղախպեկին ինչ ասես, արա, բայց ես դիմել էի ոնց, որպես հայաստանցի։ Իսկ դու գիտեք, ես որ առաջի անգամ եմ մարդու հետ շփվում, կուլտուրական, բոլոր կանոններով, հասկանում եք, բոլորին որ դիմել եմ, այդպես եմ դիմել սկզբից։ Ես դրանց սատանա ռեխն էլ փակեմ։ Կարճ ասած, հիմա էլ այդ Տաշիր Սամոյին եմ դիմել, արդեն 24 ժամը անցավ համարյա։ Քեզ մի օր ա մնացել, որ հնչեցնես։ Եթե չհնչեցնես, դու բացի այն ամենից, որ ես ասել եմ, դու նաև ինձ թշնամի ես փաստորեն։ Բա եթե, բա այս սատանա լեզուն, այս ղախպեկին նայեք, է, ժողովրդի մասին, էս եսի ինչ, ինչ, ու արհամարհում են։ Հələ փորձես դու Տաշիր Սամո, չհնչես, բայց ասենք, եթե հնչեցնես էլ, դու կամ Նարեկը, ինչ ոնց որ ես պահանջել եմ, եւ քո այդ մեդիաներից որևիցե մեկը, եթե հնչեցնես էլ, բայց այդ սատանա Քոչարյանից հրապարակավ չհրաժարվես, ես քեզ կամպատվեմ։ Հա, Տաշիր Սամո, լեզուդ կչորնա արա, այ գեղցի ասֆալտչիկ, մի հատ ասես Արմեն Ղազարյանին, որը հայաստանցի, Հայաստանի քաղաքացի, Գյումրիում եմ ծնվել, բայց Լեննական քաղաքում, բայց ապրել եմ Երևանում։ Այս սատանա Սրիկա Նիկոլա բան արե, հանցագործություն ա կատարում, անձնագիրս զաժժատ արե, չի, էս սա ինչ սատանություն ա։ Լեզուդ կչորնա արա, եթե չհնչեցնես ղախպա, այդ սուտը բացահայտվում է, այդ ղախպեկի, այդ ստահակների, էլի։ Քեզ մնաց 24 օր, 24 ժամ։ Ես հիմա մի քիչ ուրիշ, ինչպես ասեմ, սիտուացիայում եմ գտնվում։ Մի օր ես կհնչեցնեմ այդ սա սատանա, այդ Անժելա, այդ սրիկա, ինչ հացե իրանց գործերը լավ լինի, ինքը այդ քուն եմ, քեզ էլ, քո աղբորն էլ, քո ընտանիքն էլ քուն եմ, հա, որ ու Քոչարյան, բայց ձեր սատանա, ես դրան էլ բան կկող սուկը։ Հասկանում ինչ գարշելի ապրանքներ են։